Արդեն 2 ամիս է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի պլանային վիրահատության հարցը չի կարգավորվում, ահազանգել են Աջապահյանի պաշտպանական թիմի անդամները։ Միքայել Սրբազանը ցանկություն է հայտնել իր միջոցների հաշվին վիրահատվել Իզմիրլյան բժշկական կենտրոնում, ինչի վերաբերյալ դեռևս հոկտեմբերին նրա պաշտպան Արա Զուրաբյանը գրություն է ուղարկել քրեակատարողական ծառայություն։ Միքայել Սրբազանին առաջարկել են այլ հիվանդանոց ընտրել, սակայն Միքայել Սրբազանը հայտնել է, որ իր հիվանդությունների բուժումն անցել է Իզմիրլյանում։ Քրեակատարողականը մինչ օրս դիրքորոշում չի հայտնել Աջապահյանի միջոցներով վիրահատությունը անցկացնելու հարցի վերաբերյալ։ Պաշտպանական թիմը մտահոգություն է հայտնել դրսևորված դանդաղկոտության համար եւ պատրաստվում է անհրաժեշտ միջոցներ ձեռնարկել Միքայել Սրբազանի առողջության իրավունքը պաշտպանելու համար։ Թրամփի ուղու հարցով աշխատանքային խմբերը մինչև տարեվերջ կանցկացնեն առաջին նիստերը, հայտնել է Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինը, ու նշել, որ այժմ ԱՄՆ-ն աշխատում է Հայաստանի կառավարության հետ Թրամփի ուղու եւ Վաշինգտոնյան հուշագրերից բխող անելիքները մշակելու եւ դրանք իրականացնելու համար կառույցներ ստեղծելու հարցով։ Այժմ ձևավորվում են 2 միջկառավարական աշխատանքային խմբեր, որոնք ուղղորդելու են հուշագրերի ու Թրամփի ուղու իրականացումը։ Դեսպանի խոսքով Թրամփի ուղին կմիացնի Հայաստանը համաշխարհային շուկայի հետ։ Մեղրիի զորամասի հրամանատարը օգնել է Իրանից Արաքս գետով ավելի քան 70 միլիոն դրամի ծխախոտ բերել։ Նախաքննությամբ պարզվել է, որ Մեղրիի բնակիչը դիմել է զորամասի հրամանատարին, որը հանձնարարել է մարտական հենակետի ծառայողներին չխոչընդոտել Իրանից ծխախոտների ապօրինի տեղափոխումը։ Սահմանին ծխախոտով տուփերը զինծառայողները բարձել են զորամասի Կամազ մագնիշի մեքենան։ Որոշ ճանապարհ անցնելուց հետո ԱԱԾ աշխատողները կանգնեցրել ու ձերբակալել են անձնակազմին։ Մայիսին տեղի ունեցած դեպքի վերաբերյալ քննությունը ավարտվել է ու գործը արդեն դատարանում է։ Զորամասի հրամանատարից բացի մեղադրանք է առաջադրվել ևս 7 հոգու, հայտնել է առաջին լրատվական ալիքը։ Արմավիրի Արևիկ գյուղի տներից մեկում վաղ առավոտյան տեղի է ունեցել պայթյուն, կատ ուժած, նրան տեղափոխել են բժշկական կենտրոն, հայտնել է ներքին գործերի նախարարությունը։ Ըստ նախնական տվյալի պայթյունի պատճառը եղել է խոհանոցում գազի արտահոսքը, պայթյունի ալիքից մասամբ փլուզվել է տան միջնապատը։ Գիշերը հրդեհվել է Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի խանութներից մեկի դիմաց դրված Զմեր Պապի արձանը։ Մինչև հրշեջների դեպքի վայր հասնելը արագ տարածվող կրակը հաջողվել է մարել մի տղամարդու։ Նա ծնունդով արցախցի է, հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը։ Կադրերում երևում է, եթե կրակը չհաջողվեր արագ մարել, այն կարող էր այրել նաև կողքի տոնածառը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին եվրոպական մի շարք առաջնորդների եւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ հանդիպումներից հետո հայտարարել է, որ ԱՄՆ-ի 28 կետանոց խաղաղության ծրագիրը կրճատել են, հասցնելով 20-ի, սակայն տարածքների հարցը դեռևս մնում է անլուծելի։ Ամերիկյան ծրագրի Եվրոպայում խմբագրված տարբերակը այսօր ուղարկել են Վաշինգտոն։ Միացյալ Նահանգների առաջնորդ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ ԱՄՆ-ն շարունակում է աշխատել Ուկրաինայում իրավիճակի կարգավորման ուղղությամբ։ Ամերիկյան մամուլը գրում է, որ Թրամփի վարչակազմը Զելենսկուն դրդում է արագ գործողությունների։ Թրամփը հասկանում է, թե ինչ լծակներ կարելի է օգտագործել, որպեսզի ստիպի Ուկրաինային գործարքի գնալ։ Եվրոպան պետք է շատ զգույշ լինի։ Մենք ուզում ենք պահպանել Եվրոպային որպես Եվրոպա, այն վատ ճանապարհներով է գնում։ Մենք չենք ուզում, որ Եվրոպան այդքան շատ փոխվի։ Ըստ վերլուծաբանների, առաջընթացի բացակայության դեպքում Վաշինգտոնը կարող է հրաժարվել կարգավորման ջանքերից։ Համացանցում կադրեր են հայտնվել, որտեղ Ուկրաինայի նախկին արտգործնախարար Կուլեբան տիկնոջ հետ ներկա է ուկրաինացի երգիչ Դիմիտրի Մոնատիկի համերգին։ Դրա նախօրեին նախկին պաշտոնյան հայտարարել էր, որ ռազմաճակատ չի մեկնում, քանի որ չի ստացել ծանոթագիր։ Ճապոնիայում 7.2 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել, ինչի հետևանքով տուժել է 30 մարդ։ Երկրում հայտարարվել է մոտ 3 մետր բարձրությամբ ցունամիի վտանգ։ Ափամերձ գոտու բնակիչներին իշխանությունները կոչ են արել անհապաղ տարհանվել։ Ռուսաստանի Վոլգոգրադ քաղաքում 22-ամյա երիտասարդը շտապօգնության մեքենա է գողացել։ Ոստիկանները մի քանի անգամ կրակել են սկզբում օդ, իսկ հետո անիվներին, վարորդին կանգնեցնելու համար։ Մեքենան արգելակելուց հետո պարզվել է, որ վարորդը եղել է ոչ սթափ վիճակում։